Ղուկասյան, կներկայացնեք այդ գյուղերի իրավիճակը, սահմանին իրավիճակը, այդ կրակոցները ինչ վիճակում է հիմա սահմանը։ Գիշերները կրակոցի ձայներ մեր մերթ լսում եմ, բայց գիշերային ժամանակ։ Երկարատև են այդ կրակոցները։ Ոչ, կարճատև են, բայց տարբեր ժամերին են։ Թիրախային Նոր որևէ բան չկա դեռ։ Բայց տեսեք, կրակել են բնակավայրերի ուղղությամբ։ Կարողանամ լսել։ Բնակավայրերի ուղղությամբ են կրակել եւ վնասվել են, հա, նաեւ տանիքներ։ Այո, վերջին տեղեկատվությունից հետո չի եղել բնակավայրերի ուղղությամբ։ Բայց Պնան ասում է, որ հենց բնակավայրերի ուղղությամբ անգամ մարդկանց տներ են վնասվում մշտապես։ Չլսեցիք, ասում, վերջին այն տեղեկատվությունը, որ Պնան հաղորդումը տվել է, դրանից հետո չի եղել դեպք։ Ձեր կարծիքով ինչ նպատակ է հետապնդում եւ ասում են, որ ըստ էության նաեւ խուճապ են փորձում հասարակության շրջանում, այս դեպքում սյունեցիների շրջանում տարածել։ Խուճապը սյունեցիների շրջանում դժվար կտարածվի այս եղանակով, բայց թե կոնկրետ բուն նպատակ որն է, դժվար կլինի պատասխանել, որովհետեւ կարող են պատճառները տարբեր լինել։ Այն, որ այդ կրակոցները գիշերային ձայներին ժամերին լսելի են, դա միանշանակ է։ Նպատակները կարող են խիստ տարբեր լինել։ Իսկ կրակոցների ֆոնին դեռ խաղաղության օրակարգին հավատում են ձեր բնակիչները։ Կրակոցների ֆոնին ավելի շատ է մարդ հավատում եւ հույս ունենում, որ խաղաղություն կլինի։ Իսկ գյուղատնտեսական աշխատանքներ հնարավոր են լինում իրականացնել։ Այո, իհարկե։ Չէ, որովհետև ընդհանրապես ցերեկային ժամերին կրակոցներ չեն լսում, հատուկ գիշերային ժամերին է կրակոցները։ Այսինքն։